Matematika, առաջին դասարան, դաս 5. Որքանով է ավելի, որքանով է պակաս. Էջ 16. Վարժություն 1. Համեմատիր ֆիզիկների ու սայլակների քանակները. 1, 2, 3, 4, 5. Կա 5 ֆիզիկ. 1, 2, 3. Կա 3 սայլակ. Ֆիզիկները 2-ով ավելի են սայլակներից. Սայլակները 2-ով քիչ են ֆիզիկներից. Վարժություն 2. Հետևելով այգի օրինակին, կազմիր զույգեր եւ համեմատիր պատկերների քանակները։ Կապույտ քառակուսիները 1-ով ավելի են կարմիրներից։ Կարմիր աստղիկները 1-ով ավելի են կանաչ աստղիկներից։ Կանաչ աստղիկները 1-ով պակաս են կարմիր աստղիկներից։ Կապույտ եւ կանաչ շրջանակները հավասար են իրար։ Դեղին եւ կարմիր եռանկյունները հավասար են իրար։ Կանաչ ուղանկյունները 2-ով պակաս են դեղին ուղանկյուններից։ Դեղին ուղանկյունները 2-ով ավել են կանաչ ուղանկյուններից։ Վարժություն 3-ն առաջարկում է գրել մասնիկները։ Վարժություն 4. Խաղ. Ով կառաջարկի տարբեր եղանակներ։ Պետք է հավասարեցնել կարմիր, կանաչ եւ դեղին խնձորների քանակները։ Կարող եք նկարել, գրքում եւ գունավորել։ Պարզապես պետք է հաշվել եւ համեմատել։ Օրինակ 1, 2, 3, 4, 5, 6, 7 ունենք 7 կարմիր խնձոր, 1, 2, 3, 4, 4 կանաչ խնձոր, 1, 2, 3, 4, 5, 5 դեղին խնձոր։ Կարմիր խնձորները 3-ով ավել են կանաչ խնձորներից, կանաչ խնձորները 3-ով պակաս են կարմիր խնձորներից։ Կարմիր խնձորները 2-ով ավել են դեղին խնձորներից, իսկ դեղին խնձորները 2-ով պակաս են կանաչ խնձորներից։ Կանաչ խնձորները 1-ով պակաս են դեղին խնձորներից, դեղին խնձորները 1-ով ավել են կանաչ խնձորներից։ Վարժություն 5. Նկարները գունավորելով դարձրու միանման։ Առաջին վանդակում ներկված է միայն առաջին սրտիկը դեղին գույնով։ Նայում ենք մյուս երկու վանդակներին եւ նկատում, որ երկրորդ վանդակում երկրորդ սրտիկը կարմիր է։ Հետևաբար մյուսներում նույնպես երկրորդը ներկում ենք կարմիր։ Առաջին սրտիկները ներկում ենք դեղին, իսկ երրորդ սրտիկները կանաչ։ Վարժություն 6. Գունավորելով հավասարեցրու կանաչ շրջանակների եւ քառակուսիների քանակները։ Եթե նկատում ենք, կանաչ շրջանակները 3-ով պակաս են կանաչ քառակուսիներից, հետևաբար մենք պետք է ներկենք ընդհանրապես 3 կանաչ շրջանակ։ Վարժություն 7. Գործնական աշխատանք։ Նախ դասավորիր, ապա ավելացնելով կամ պակասեցնելով հավասարեցրու հաշվեձողիկների քանակներն ըստ գույների։ Սեղանի վրա դասավորեք հաշվեձողիկները ըստ տրված քանակի։ Ունենք 3 կանաչ, 6 կարմիր եւ 4 կապույտ հաշվեձողիկներ։ Հավասարեցնելը կթողնեմ ձեզ, ինքներդ փորձեք գտնել տարբերությունը։ Վարժություն 8. Կապույտով գունավորիր կարմիրներից 1 վանդակով ավելի։